ակցիայի նպատակը որն է? Ակցիայի նպատակն է, որպեսզի մեր վերնապոխադրման ոլորտում առաջացած իրավիճակը բարձրաձայնենք, մեր իշխանությունները, կառավարությունները, կառավարությունը իմանա ինչ է կատարվում վերնապոխադրման ոլորտում։ Ինչ է կատարվում։ Որպեսզի մայս բացատրեմ ինչ է կատարվում, ուրեմն պետք է ես մի փոքր գոնեզեսի բացատրեմ վերնապոխադրումը ինքը ոնց է կայանում։ Վերնապոխադրման մեջ գոյություն ունի արտահանող ներմուծող, որը որ պատվիրատուն է, եւ վերնապոխադրող, որը որ մենք ենք։ Այս երկու գործարքները կազմակերպում են ընկերություններ, որոնք կոչվում են լոգիստիկ ընկերություններ։ Հիմա սա դնենք մի կողմ։ Գանք, ուրեմն գոյություն ունի երկու երկրների բեռնափոխադրում եւ երրորդ երկրի բեռնափոխադրում։ Երկու երկրի բեռնափոխադրումը դակետից բկետն է՝ Հայաստան-Ռուսաստան։ Այդ բեռնափոխադրում իրավունք ունի իրականացնելու հայ բեռնափոխադրողը եւ ռուս բեռնափոխադրողը։ Իսկ երրորդ երկրի բեռնափոխադրողը դա արդեն որ հարևան պետությունից գալիս են, այդ երկու երկրի մեջ բեռնափոխադրում են անում։ Դա լինում է թույլատրությունով, դասվոլով, դա պետությունն է տալի ինչ որ սահմանափակ քանակով ըստ պետության բեռնա արտահանման, բեռնա ներմուծման ծավալներից է դա տրվում, դրա տոկոսային է։ Մենք էլ ենք ինքներս երրորդ երկրի բեռնափոխադրում անում, դա ամբողջ աշխարհով է, դա չենք կարա չեղարկենք, ինչ որ մեկին ասենք մի եկեք, մի գնացեք, դա էլ դնենք մի կողմ։ Հիմա տեսեք, բեռնափոխադրման մեջ ինչ գոյություն ունի։ Գոյություն ունի արտահանման արժեք եւ ներմուծման արժեք։ Տարբեր երկրներում տարբեր է։ Երկիր կա, որ արտահանումն է թանկ, ներմուծումն է էժան, մեկը մեկին ծածկում է։ Երկրներ կան արտահանումն է էժան, ներմուծումն է թանկ։ Մեր պարագայում մեր արտահանումը շատ էժան է, կոպեկներ է։ Մեր ներմուծումն է մեր արժեքը փակում։ Վրաստանի օրինակը բերենք մեր հարևան պետության մասին։ Վրաստանում ուրեմն արտահանումն է թանկ, ներմուծումն է էժան։ Հիմա տեսեք, ժամանակին կամաց-կամաց մեր հարևան պետությունը երրորդ երկրի բեռնափոխադրում էր անում։ Դա նորմալ է, ողջունում ենք, բարի գալուստ իրենց։ Բայց այդ ընթացքում, որպեսզի իրանց մոտ ցանկալի չէր ներմուծումը շատ էժան, ասենք իրանց մոտ ներմուծումը $1,500 արժեքներում է, բայց արտահանումը բավականին թանկ է իրանց մոտ։ Իրանք արտահանումը իրականացնում են, բայց ներմուծումը արդեն չեն իրականացնում Վրաստան։ Ներմուծումը մեր ներմուծումն են վերցնում, իրականացնում են դեպի Հայաստան։ Դա իրանք շատ շատ լավ է կատարվում իրանց մոտ։ Հետո գալիս են Հայաստան։ Հայաստանում դատարկվելուց հետո ստեղից էլ իրանք դատարկ չեն գնում, տեսեք, ստեղից էլ մի բան վերցնում են, միշտ կա այդ բեռը, գնում են ընդեղ, այսինքն իրանք շահեկան են դուրս գալի, մենք չենք կարողանում գալ, որովհետև իրանք են մեր բեռը բերում։ Բայց դա ինչի տենց եղավ, իրանք առաջ 5-10% էին մեր վրա չեր երևում, հիմա ընթացքում ուրեմն տեսեք, Թուրքիայի քաղաքացիները Վրաստանում բացեցին վրացական ֆիրմաներ, վրացական մեքենաներ գնեցին, թուրք վարորդների նստացրեցին ղեկին ու իրանք էլ մտան մեր շուկա որպես երրորդ երկրի բեռնափոխադրող։ Դրան գումարվում է, ուրեմն տեսեք, թուրքական մեքենաները, որը որ կատարում է երկրորդ երկրի բեռնափոխադրում Թուրքիայից Հայաստան, որը որ մենք չենք կարողանում մտնել իրանց երկիր։ Դրանից բացի թուրքական մեքենաները գնում են Ռուսաստանի տարբեր մարզերում, նրանք կան, նրանք էլ են կատարում երրորդ երկրի բեռնափոխադրում, շատ մաչելի գնով են նրանք կատարում, որտեղ իրանց ձեռնտու է, իրանք գալի Երևանում դատարկում են, Գյումրիով ախրքալակով դուրս են գալի Թուրքիա։ Նրանց միացել են Կիրգիզները, գալիս են Ռուսաստան, բեռը դատարկում են, Ռուսաստանից բեռ են վերցնում դեպի Հայաստան, Հայաստան են բեռնաթափվում նորից նույն ճանապարհով Թուրքիա։ Նրանց միացել են Բելարուսները, գիտեք, այդ տոկոսային հարաբերությունները արդեն կորել է։ Հայկական բեռնափոխադրողը ասես կամաց-կամաց դաշտից դուրս ենք մղվել։ Հիմա տեսեք ինչ են անում։ Քանի որ այնտեղ ավելի ցանկալի է, մեր լոգիստիկ ընկերությունները առաջ եթե 5-ն էին զբաղվում երրորդ երկրով, հիմա տեսնելով որ մենք չենք կարողանում այդ գների մեջ տեղավորվել, ներմուծում չենք անում, դե իրանք էլ բնական է պետք է աշխատեն, գումար պետք է վաստակեն, մենք իրանց դեմ չենք, բայց այստեղ արդեն իրանք դուրս եկան, իրանք անձնական շարն են փնտրում, մեզի չեն աջակցում, այսինքն մենք արհեստականորեն դուրս ենք գալի, իրանք տեղափոխվում են վրացական շուկա, մեր հայկական բեռները տանում տալիս են երրորդ երկրներին, ցենս չասեմ, ասենք կոնկրետ երրորդ երկրներին են տալիս, երրորդ երկրները ներ են մուծում, բայց մեր արտահանումը իրանք չեն անում։ Հարգելի, խնդրեմ նախ ներկայացեք, ասեք անհատ վարորդ եք, թե կազմակերպություն եք ներկայացնում։ Ես տնորեն եմ,
բոլորս էլ ստեբերնա փոխադրողներ են, Ալեքսան Հովակիմյան։ Բան Հովակիմյան, սա ում խնդիրն է, ում դաշտում է, պետության դաշտում է, հասկանալի է, բայց տնտեսական ո՞ր գերատեսչությունը պիտի զբաղվի, ում խնդիրն է սա։ Տեսեք, մենք դիմեցինք տրանսպորտի նախարարություն, մեզի ընդունեցին, շատ լավ ընդունեցին, կազմակերպեցին հանդիպումը, հրավիրեցին ՊԵԿ-ից, Էկոնոմիկայի նախարարությունից, ասոցիացիայից, տիրասոցիացիայից եւ մի քանի էլի ընկերություններից։ Տրանսպորտի նախարարությունը իր ոլորտով ասեց, որ մենք ապահովում ենք ձեր ճանապարհների շարժը, այդ երրորդ երկիր դասվոլները մյուս ասես դա իմ տիրույթում չի։ ՊԵԿ-ի ներկայացուցիչ չհասկացան բավշե, ինքը ինչ էր ասում, մեզ հասկացավ, թե չհասկացավ։ Էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչ չհասկացան, ինքը հասկացավ, մենք ինչ ենք ասում, թե չէ։ Ամեն մեկը բերեցին առաջ, որ սա ազատ շուկա է, այո, ազատ շուկա է, մենք էլ ենք այդ ազատ շուկայից օգտվում, բայց մի տեսակ նրանց հասկացում, ոնց որ այդ ազատ շուկայից արդեն մենք դուրս ենք գալի, ուրիշները գրավում են մեր տեղը, դա ազատ շուկա չի։ Եթե ազատ շուկա է, օրինակի ինչի համար է հայկական միրգ բանջարեղենը, որը համարվում է սկարապորտ, չէ՞, Վրաստանում ինքը կարա կանգնի, բայց վրացական գինին, որը որ սկարապորտ չի, ինքը Վրաստանում պրիորիտետ է, այսինքն այդ պետությունը իր արտահանման համար պրիորիտետ է ստեղծել։ Ուրեմն աշխարհն է շուրգա, իր ապրանքն է, պետք է առաջնահերթությունը տա իրա։ Այսինքն իրանց կարելի է, մեզ չի կարելի առաջնահերթություն տալ մեզ։ Պարոն Հովակիմյան, որոշել եք արդեն ինչ եք անելու, բացի այս գործողությունը, դիմելու եք կառավարությանը, ունեք կոնկրետ առաջարկներ, այսինքն ուզում եք, որ նաև արտոնություններ, առաջնահերթություններ սահմանվեն, ձևակերպել եք դա։ Դե գիտեք, մենք կարող ենք որպես բեռնափոխադրողներ սենց մեր պատկերացածով ձևակերպենք, բայց օրինակի կարամ օրինակ վերեմ Ղազախստանի օրինակը, տեսեք, երրորդ երկրի բեռնափոխադրում Ղազախստանը թույլ չի տալի։ Ինքն էլ չէ միջազգային բեռնափոխադրման մեջ, բայց ասում է, չէ, ես չեմ տալի երրորդ երկրի իրավում, ոչ մեկ չպետք է անի։ Մենք չենք ասում, զրկենք երրորդ երկրի, թող գա, որովհետև մենք էլ ենք գնում, բայց գոյություն ունի առաջնահերթություն տրվի ներքին բեռնափոխադրողին, չէ՞, որ մենք հարկատու ենք։ Նաև չմոռանանք, որ փետրվարից մեզ դասվոլ չեն տալիս։ Հիմա ասենք դասվոլներին, տեսեք, այդ երրորդ երկրի դասվոլը ինչ է ուրեմն։ Հիմա տեսեք, Վրաստան, մենք էլ ենք գնում Վրաստանից արտահանումներ անում, բայց երբ որ իրանց մոտ բեռը շատ է լինում, մեզ բաժին է հասնում, ոչ թե մենք գնում խցկվում ենք, այլ իրանք մեզ հրավիրում են։ Դրա համար մենք ստանում ենք դասվոլներ երրորդ երկրի։ Հիմա մենք դասվոլ չունենք, սա էլ մի ցավ է։ Ուրեմն տեսեք ինչ եղավ։ Ռուսական մեծ ընկերություններ, որոնք Եվրոպայային արտահանումով զբաղվում, անգամ սանկցիաների տակ։ Այդ ընկերությունները Հայաստանում բացեցին ՍՊ-ներ, այդ մեքենաները շատ արագ վերաձևակերպեցին ստեղ հայկական համարների տակ։ 24 թվի դասվոլների համար 23 թվի դեկտեմբերից դիմում ներկայացվեցին, որովհետև մենք ոլորտին այդքան լավ տեղակ չենք, քնած էինք։ Իրանք այդ դասվոլները բոլորը հավաքին գնացին, հիմա իրանք, նայեք, դե յուրը իրանք հայկական ընկերություններ են, բայց դե ֆակտո իրանք Հայաստանի հետ կապ չունեն, իրանք Եվրոպայում այդ դասվոլներով քշում են, մենք հիմա դասվոլ չունենք, դա այդ խնդիրը։ Հիմա մեր ամբողջ պահանջը, որ գիտեք ոնց, լոգիստները մեր գործընկերներն են, մենք մեզ չի, որ դուրս ենք եկել իրանց դեմ, բայց կա ինչ-որ լոգիստների մի խումբ անկառավարելի են դառել, իրանք ուղղակի մտել են հայկական շուկա, առևտրով են զբաղվում, մեր հայկական բեռը վերցնում են մեր հեռախոսի չաթերից, հայկական բեռը վերցնում, տեղադրում են վրացական չաթերում, գումար են վաստակում, բացարձակ իրաց չի հետաքրքրում հայկական բեռնափոխադրման իրավիճակը։ Կանոնակարգված չի, ոլորտը պահանջում է կանոնակարգել, սահմանել արտոնություններ եւ առաջնահերթություններ, ում եք դիմելու։ Չգիտենք, դրա համար հիմա հավաքվել ենք, բարձրաձայն ենք, որպեսզի հասկանանք, ոնց ենք լուծելու այս հարցը։ Այս եղածը չի լինի կարգավորել, այս եղածը պետք է քանդվի, պետք է լիցենզավորվեմ ես, որը որ 25 թվից լինելու է, ես էլ եմ լիցենզավորվելու որպես բեռնափոխադրող, լոգիստն էլ է լիցենզավորվելու, բայց այդ լիցենզավորումը ոչ է իրականացնելու, ով է որոշելու դրա չափանիշը, այսինքն լոգիստը նորից կլիցենզավորվի, շարունակի նորից իր գործը անել, ով է որոշելու։ Արդյոք չկա, հեռախոսի չաթերով ենք աշխատում, լատինատար ռուսերեն ենք գրում, անգրագիտության աստիճանը պատկերացնում եք, հազիվ սովորանք լատինատար հայերեն կարդալը, հիմա ռուսերեն ենք լատինատար գրում։ Շուկա չի, բազարը դառել, շունը տիրոջը չի ճանաչում, ով կարում է փողը փախցնել։ Հիմա չգիտեմ, թո պետությունը որոշի, առաջնահերթությունը պետք է տրվի մեզ, մենք հարկատու ենք, մեկ մեքենան միջին, որ ռեսա կատարում 75,000-ից 100,000 դրամ 10 օրվա մեջ,
հարկ ա վճարում, դա մի դա ամենանվազագույն է, չեմ ասում որ ավելի երկար ռեսների ժամանակ։ Պարոն Հովակիմյան, ձեր մատնանշած խնդրին քանի վարորդ է այսօր բախվում մոտավորապես միջինում Հայաստան։ Բոլոր մեր բեռնափոխադրողները բախվում են։ Ուղղակի հիմա տեսեք ինչ ա կատարվում։ Մյուսները ինչ ճանապարհենք թե։ Հիմա որոնք են լոգիստներն են մեզից դժգոհ։ Մենք հիմա սկսել ենք իրան շրջանցել, դուրս գալ պատվիրատուի վրա, ուղիղ պատվիրատուից վերցնել, որը որ դա ճիշտ չի, ես չեմ համարում, լոգիստը պետք է լինի, քաղաքակիր բեռնափոխադրման մեջ լոգիստը պետք է լինի, բայց լոգիստը պետք է ունենա, գիտեք ինչ, ամեն ինչին, ոնց որ ասած, հավասարակշռված մոտեցում։ Հիմա մենք իրանց ենք շրջանցում, վերցնում ենք ուղիղ բեռ, դա իրանց ավելի չարացնում է մեր հանդեպ։ Իրանք արդեն սկսում են ինադու մեզի բաներ անել, մենք սկսում ենք ինադու իրանց անել, մենք էլ օգնում ենք իրանց, ոլորտը ոչնչացրել ենք, բացարձակ ոչնչացրել ենք։ Հիմա մեր տեղը քաղաքական ստրատեգիական ոլորտը, որը լրիվ բացարձակապես բարձրթողի վիճակում է։ Ուրեմն կներկայանա։ Եփեմ Աբրահամյան։ Աբրահամյան։ Այո։ Պարոն Աբրահամյան, ձեր դիտարկումները, բացի այն, որ մատնանշեցիք ստրատեգիական ոլորտը, ըստ ձեզ ով պիտի զբաղվի այսօր այս վիճակում։ Մեր հարցերը բազմաշերտ են, մեր հարցերով պետք է զբաղվի ՊԵԿ-ը, տրանսպորտի նախարարությունը, մի քանի շերտով է մեր խնդիրները, որը ոչ մեկ չի զբաղվում։ Ամեն ինչպես մենք չենք նկատում, եթե ինչ-որ իրանք ինչ-որ բան են անում են, մենք հիմա փորձում ենք մեր ձայնը լսելի սարքենք, մեր ձայնը հասնի մինչև վարչապետ։ Այսինքն մենք փորձել ենք, հանդիպումներ ունեցել ենք, մենք մեր գործընկերները հանդիպել են տարբեր ոլորտի մարդկանց հետ, փոխնախարարներ են եղել, օգնականներ են եղել, բայց մեր կարծիքով մեր ձայնը չի հասել մինչև վարչապետ։ Ենթադրում եմ, որ մինչև չհասնի իրան, այս հարցը չի կարգավորվի, որովհետև կան որոշները, ովքեր որ բացարձակ անգործ են եղել այս վերջի ամիսների կամ տարիների ընթացքում, ու իրանց շահավետ չի այս խնդիրը բարձրանալ մինչև հասնի օրինակի համար վարչապետին։ Դրա համար ենթադրում ենք, որ չի հասնում, ու մենք փորձում ենք ամեն բոլոր հնարավոր խողովակներով մեր խնդիրները փոխանցել վարչապետին, որ ինքը մեր հարցին ինչ-որ լուծում տա։ Պատրաստ ենք նաև հանդիպման մի քանի հոգով։ Ընդամենը մի քանի հոգով մենք, եթե այդ հնարավորությունը մեզ ընձեռվի, մենք հանդիպում կկազմակերպենք մի քանի հոգով, որովհետև հարցեր ունենք, որոնք չեն կարող հիմա բարձրաձայնել։ Կան անվտանգային հարցեր մեր պետության հետ կապված, որոնց մենք քաջատեղյակ ենք, որոնք չենք կարող այդ ԶԼՄ-ներով բարձրաձայնել այդ հարցերը, պարտադիր պետք է ասենք պատկան մարմինների, ասենք ասենք։ Նաև այդ հարցերը ունենք։ Մենք շատ փորձ ունենք, մասնագիտական շատ փորձ ունենք, շատ հնարավորություններ ունենք։ Մենք կարանք աջակցենք, որպեսի ոլորտը, նոր ոլորտը պետք կառուցենք։ Հնի վրա բան չունենք անելու, նոր ոլորտ պետք է կառուցենք, պատրաստ ենք օգնելու, աջակցենք։ Իսկ ընկերոջս ասած ստրատեգիական պահեր, այո, կան, մենք բարձրաձայնել ենք առավոտ AM-ի միջոցով, հարց չեմ գտնում նորից բարձրաձայնելու, անգամ այդ Թուրքիայի վարորդները վրացական համալներով լինում են, որ հաստատվում է ստրատեգիական բեռներ դեպի Հայաստան։ Ասենք օրինակի կարա, չի գիտեմ, քարածող լինի մեր զորամասերի համար, այնքան են կորցնում մարդիկ կան իրանց հավասարակշռությունը, որ կարող է այդպիսի մեքենաները հաստատեն, ասենք քարածող բերի մեր զորամասի համար։ Լավ է, գոնե ստեղ մեր պաշտպանության նախարարությունը աղթում է գտնվում, տվյալները ստուգում է, ասում է, որ չեն կարա օտար երկրյան մեքենաներ բերեն, բայց ստեղ խնդիրը ինչու՞ն է, որ այն միջնորդը, ով որ այդ գործարքը արել է, նրան դա չի հետաքրքրել, նրան կարևոր է իր գումարն հետաքրքրել։ Հիմա ստեղ արդեն կորցրել են բոլոր հավասարակշռությունը, հիմա չգիտենք ինչ անենք, ու երրորդ երկրների բեռնափոխադրումից մենք ընդհանրապես էլ չենք կարող օգտվել, որովհետև չունենք դասվոլներ, եւ մեր սամա հնարավորներն էլ քիչ։ Այսինքն նաեւ անվտանգային խնդիրներ կան լրջապես։ Այո, ինչի՞ չէ, ասենք ես համարում եմ, որ սնունդը կամ ինչ-որ չգիտեմ ստրատեգիական բեռներ, դրանք պետք է անպայման խիստ, ասենք հայ բեռնափոխադրողը ներկրի, որպեսզի ամբողջ իր շարժը հսկվի, ով էր ինքը, ինչ էր, ասենք չգիտեմ, հիմա հավա ներմուծվել, օրինակ մենք ինչ գիտենք, ինչ ճանապարհ, ինչ է կատարվել այդ հաբի հետ ընթացքում, ով է մեր լավն ուզեցի կամ վատն ուզեցի։ Պարոն Հովակիմյան, այսօր ունեք փաստաթուղթ, նամակ, որ պատրաստում եք հանձնել։ Այս պահին չէ, մենք այս պահին ավելի շատ մենք ցանկանում ենք սենց բարձրաձայնել, բայց այդ նամակները բոլորը պատրաստված են, այդ նամակները բոլորը կամաց-կամաց ուղարկում ենք հասցեատերերին, բայց մենք մտածենք, որ այդ նամակները կարող է աշխատասենյակների դռներից դուրս չգա, դրա համար որոշեցինք այսպես անել, որպեսզի հույս ունենալով, որ կարող է երկրի ղեկավարը մեր ձայնը լսի ու մեզի օգնի։ Այսօր էլ ինչ եք նախատեսում, բացի այս ակցիան գործողություն։ Վերջ, լավատեսում ենք, կամենում ենք բոլորին լավ օր։ Քանի որ ուզում
ասում եք, որպեսի վարչապետը եւ ղեկավարությունը երկրի լսան այս ամեն ինչ մասին, ինչու՞ միանգամից կառավարության մոտ չի արվում։ Գիտեք ոնց, մենք անգամ պատկերացնում ենք, կամ ցանկություն ունենք, որ բեռնատարներով անգամ գնանք, բայց մտածեցին երևի հանրապետության հրապարակ բեռնատարներով հարմար չի լինի գնալ։ Իսկ սենց առանց բեռնատարների գնալն էլ կարող է այդքան չընդգծեր մեզ։ Մենք այս ոլորտն ենք, բեռնատարները մեր անբաժան մասնիկներն են, նրանք մեզ հետ են, նախկինում ուղտերով ա եղել քարավանը, հիմա նրանք էլ մեր ուղտերն են։